Մոնթեն վերակենդանացման բաժանմունքում դեռ անտրամադիր է, բայց կարևորը աչքերն արդեն բացել է, գիտակցությունը վերադարձել, ձերքերն ու ոտքերը շարժում է երբեմն, թեկուզ անհավես մուլտֆիլմ է նայում. Հունիսի 24-ին 1 տարեկան փոքրիկին ծայրահեղ ծանր վիճակում ռուս խաղապահները ուղաթիռով տեղափոխեցին Արցախից։ Այդ օրերին ադրբեջանական կողմը նույնիսկ ծանր հիվանդների համար էր փակել Հակարիի անցակետը։ Մոնթեին տեղափոխող ուղաթիռը վայրեջք կատարեց Սիսիանում, որտեղ նրան արդեն սպասում էր Արաբկիր բժշկական համալիրի ռեանիմոբիլը։ Ռուս բժիշկներն ու ռեանիմատոլոգները ստեղ մերոնք արդեն գնացել ընդունել են, ասում ասում են, ձերքի ձերք ու տեղափոխել են մեր հիվանդանոց։ Վիճակը ընդունվելուց իհարկե բավականին ծանր էր, կապված իր ուղեղի բորբոքման հետ, որը կոչվում է էնցեֆալիտ, գիտակցության խանգարումներով, շարժումների խանգարումներով։ Բուժկենտրոնի վերակենդանացման բաժանմունքի վարիչ Աշոտ Գյուլբուդաղյանը պատմում է, սկզբում, երբ փոքրիկը դեռ Ստեփանակերտի Արևիկ մանկական հիվանդանոցում էր, փորձում էին հեռակա խորհրդատվություններով թեթևացնել նրա վիճակը, ի վերջո պարզվեց անհնար է։ Տոնզիլիտով, անգինայով ընդունված երեխայի մոտ վիրուսը ներթափանցել էր նյարդային համակարգ, ախտահարել գլխուղեղը։ Կոնկրետես երեխայի համար դեղորայք երբեր կակավիրուսային, որ պիտի ստանար, ընդեղ մի հատ էր, թե երկու հատ էր։ Մեզ որոշակի սպիցիֆիկ տեստեր էին անհրաժեշտ, որը միայն կատարվում է Հայաստան։ Այստեղ արդեն գործի անցան ռեանիմատոլոգը, նյարդաբանը, վերականգնող մասնագետը։ Արաբկիրի բժիշկները շեշտում են փոքրիկի կյանքին վտանգ չի սպառնում, հույսով, որ լիարժեք վերականգնումն էլ չի ուշանա։ Ունենք դրական լավ դինամիկա, որը արդեն կարող է մեզ ասել կամ խոստանալ, այսպես ասենք, որ կլինի ամեն ինչ լավ, մենք ուզում ենք, որ լավ լինի, մեր բոլորի նպատակը դա է։ Մոնթևերնագրով երկաթյա փոքրիկ մահճակալին հերթով տարբեր մասնագետներ են մոտենում, վերականգնող մարզանքներ, նյարդաբանական վարժություններ են։ Այժմ տեսնում եք, աչկերը բաց, հետևում է, հետաքրքրվում է որևէ առարկայով, մուլտիկով, հա, ձեռքերում, ոտքերում շարժումները խիստ պասիվ էին, մենք բացարձակ չունեինք շարժումներ, ձեռքերում ինչ-որ շարժումներ նկատում էր, այժմ և ձեռքերում տեսնում ենք ակտիվ ձեռքերը շարժում է, ոտքերում էլ է, բավականին վերականգնվել է։ Արցախում հատկապես նյարդաբանների խնդիրն է սուր, շեշտում է մանկական նյարդաբան Անի Շարյանը։ 21 թվականից բուժկենտրոնի մասնագետները պարբերաբար Արցախ էին գնում խորհրդատվությունների համար, փակ ճանապարհը բարդացրել է իրավիճակը։ Օրեր առաջ նյարդաբանական բաժանմունքի ղեկավար Բիայնա Սուխուդյանը կարմիր խաչի մեքենայով դարձյալ հասավ Ստեփանակերտ։ Միայն ծնողները գիտեն, թե ինչ է նշանակում առողջական ծանր խնդրով երեխայի հետ անհույս սպասելը։ Ասեցին, որ ցերեկ, ժամը 2-ի կողմերը, որ պատրաստվեցիք երեխուն տանում ենք Հայաստան։ Մենք պատրաստվեցինք ու հետո մնգը ասեցին, որ ոչմ խնդիրներ կա Ադրբեջանի կողմից, չեն, օթային ճանապարհը չի բացվում, հələ որ բանակցությունների մեջ են։ Անցա մի գիշեր, որ առավոտը ժամը 10-ին բանի, մյուս օրը օթային ճանապարհը բացվեց ու աթիրով մեզ ուղարկեցին Երևան։ Մոնթեի ծնողները արդեն ցնցումների մեջ ընկած երեխայի հետ մեկ օր սպասել են Ստեփանակերտում, որ ադրբեջանցիները թույլ տան գոնե օթային ճանապարհով երեխային Երևան հասցնել։ Հայրը, Կարեն Գրիգորյանը, վերակենդանացման բաժանմունքում գտնվող փոքրիկին դեռ չի տեսել, նրա դեմքը պատկերացնում է միայն ժպիտով, այդպիսին էր մինչև չարաբաստիկ տոնզիլիտը։ Ճիշտ ասած, ես չեմ տեսնում, չեն թողում թույլատրում, էլի որ մտնենք տեսնենք, ես հարցնում եմ երեխեմ, որ քնից հել նմա ձեռը, ոտը նորմալ շարժումա, ասում են հա, համբերություն է պետք, մեզ լիարժեք բուժվի երեխին։ Բուժանձնակազմը օրը 2 անգամ փոքրիկի առողջական վիճակի մասին տեղեկություն է տալիս ծնողներին ու երբեմն մայրիկին թույլ տալիս տեսակցել որդուն։ Հենց որ ձեն եմ հանում, սրազը լացում այլեղեմ, թողում եմ դուրս գալիս։ Կարենն ու Նարինեն որդու ապաքինմանն սպասում են հիվանդանոցի տրամադրած կացարանում, հույսով, որ ցամաքային կամ օթային մի ճանապարհ իրենց երեքին հետ Մարտակերտ կտանի լավ տրամադրությամբ։